Բարև ձեզ, YouTube-ի օգտատերերից մեկը ինձ հարցնում էր Ճապոնիայից ինչ գնահատականով մեքենա կարելի է պատվիրել, որ լավը լինի։ Ուրեմն նայեք, Ճապոնիայում աճուրդներում մեքենաները հիմնականում, մեքենաների մեծ մասը ստանում են 3,5-ից 4,5 գնահատականը, բայց եթե դուք ուզում եք լավը լինի, փորձեք գնել 4 գնահատականով կամ ավելի լավը։ 4-ը լավ վիճակն է, 4,5-ը իդեալականին մոտ վիճակն է, 5-ը արդեն իդեալական վիճակն է։ Նաև լինում է 6 գնահատականը ու S-ը, դա կարելի ասել նոր մեքենաներ են։ Սա է, ասենք, արդեն դուք պետք է որոշեք, թե որը գնեք։ 6 ու S գնահատականով մեքենաներ հանդիպում են շատ քիչ։ Այսքանը։